Բնականաբար հասկանալի է, Ալիևը շատ լավ գիտի, վերջին ինքը թուրք է, եւ վերջին հաշվով ինքը նաեւ մարդ է, ով եւ ինքը եւ իր հայրը տեսել են հայ մարդու բռունցքը, զգացել են այդ բռունցքի ծանրությունը եւ զգացել են այդ բռունցքի հարվածի ուժը, ինքը շատ լավ հասկանում է, որ ինչ կան էլ այստեղ Փաշինյաններ աջացնի, ինչ կան էլ այստեղ Ալեններ եւ չգիտեմ ինչ տեսակի կենդանիներ աջացնի, միևնույն է, քարի տակից էլ հայը նորից դուրս է գալու։ Եվ այդ հայը նորից վեր է հառնելու, այդ հայը նորից կարողանալու է վրեժ լուծել, սա չի քննարկվում, ինչ ուզում է անեն, եթե այսօր իրենք եւս 1 միլիոն հայ էլ սպանեն, միևնույն է, այդ վրեժը չի ուշանալու, այդ հագարակ հարվածները ռևանշը ինքը լինելու է անկախ մեր կամքից։ Եվ այդ ամեն ինչը հասկանալով Ալիևի համար, այո, պետք է հստակ երաշխիքներ, եւ այդ հստակ երաշխիքները նրա համար կարող է լինել այն, որ օրինակ ինքը Հայաստանի տարածքում կարողանա ինչ որ անվանտակ ունենալ իր ռազմական ստորաբաժանումները, որին ինքը ցկտում է, այդ թվում նաև խոսելով 200-300 բնակավայրերում ադրբեջանցիներ տեղավորվելու մասին, ինքը այնտեղ խոսում է նաև այդ մարդկանց երաշխիքների մասին, եւ դա անելու է ռազմական ոստիկանության անվանտակ, բայց արդյունքում մենք հասկանում ենք, չէ՞, որ էլի կննելու են այն էկոակտիվիստների պես զինվորականներ, կախնի ծառայության աշխատագիստներ, չգիտեմ, վարսկաններ, որոնք գալու են այստեղ ապրեն որպես խաղաղ բնակության անվանտակ գործող դեսանտներ, դիվերսանտներ։ Այսինքն իր համար կարևոր երաշխիքներից մեկը դա է, իր համար կարևոր երաշխիքներից մեկը անգլավների անվանտակ վերցնել այն կարևոր բարձունքները, տարածքները, որը Հայաստանը կտանի վերջնական մասնատման։ Իր համար կարևոր երաշխիքը ունենալ 3-4 այսպես կոչված միջանցքներ, որոնցով ինքը նորից կկարողանա Հայաստանը մասնատալ։ Այսինքն իր համար ինքը Փաշինյանից պահանջում է ինչ, որ Փաշինյանը ամբողջապես տա իրեն հնարավորություն Հայաստանը վերջնական օկուպացնելու, մասնադելու եւ հայաթափելու։ Այդ պատահական չի, որ այսօր ես կան նաեւ միջին Ասիայից, չգիտեմ, այլ Աֆրիկաներից եւ որտեղից ես կան տարբեր ժողովուրդներ են լցվել այդտեղ։ Ես իրականում ոչ մեկի դիմաց ոչինչ չունեմ, հնդիկ կլինի, ֆիլիպինցիներ, թե եւ բայց օրինակ, եթե մենք ունենայինք աղացը, որը նորմալ աշխատեր, ես վստահ եմ, որ այդ մարդկանց բանկային քարտերը վերցնելով մենք կտեսնենք, որ ամեն ամիս հենց թուրքական ծագմամբ գումար են ստում իրենց հաշվի համարի վրա, որովհետեւ իրենք ապրեն այստեղ, կապ չունի իրենք առաքիչ են, թե ինչ են, եթե մի փոքր ուշադրություն դարձնեք նաև իրենց կենսակերպին, կտեսնեք, որ իրենք շատ ավելի լավ են ապրում, շատ ավելի լավ են վայելում կյանքը, քան կարող էր անել առաքիչը սովորական կամ Մոյշիկը։ Այսինքն սա նույն են ծրագիրն է, որ հնարավորինս Փաշինյանի հենց ասած 2050 թվականին մենք ունենանք 5 միլիոն Հայաստանի Հանրապետության բնակիչ, բայց ոչ հայ, այդ 5 միլիոնի մեջ երևի 5%-ը կմնա հայ, եթե շարունակվի իր ծրագիրը, ինչը միջև այսօր ինքը կարողացել է։ Իդեպ կարող է կարծիք